Հանում եք։ Հանում եք։ Ագնեսա Խամոյան, համեցեք։ Նախ ինձ համար նորություն էր, պարոն Փաշինյան, որ ոստիկանները ձեր նկատմամբ ուժ են կիրառել 2018 թվականի իշխանապահության օրերին, բայց ինձ համար նաև փաստ էր, որ ինչպես ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի հոգին փառավորվում էր, երբ որ ոստիկանների վահանները խլում էին, հիմա վարչապետ Նիկոլ Փաշինյանի հոգին փառավորվում է, երբ որ այդ վահանները կոտրվում են հպարտ քաղաքացիների մեջքներին։ Այս պահին մեզանից մի քանի 100 մետր տեղի ունեցող իրադարձությունները վկա։ Հիմա բուն հարցի հետ կապված։ Դուք պաշտոնապես հայտարարեցիք այս ամբյոնից, որ դուրս եք գալիս հապկից։ Իդեպ այդ հապշտապ արեցիք, արեցիք ոտի վրա, հետո ձեր արտաքին գործերի նախարարը փորձեց սրբագրել ձեր խոսքերը։ Հիմա հստակ հայտարարեք, դուրս եք գալիս արդյոք հապկից, թե դուրս չեք գալիս, և նաև պատասխանեք հետևյալ հարցին։ Դուք ասում եք, որն է հաջորդ քայլը։ Գնում ենք դեպի իրական Հայաստան, ինքնիշխան, անվտանգ, խաղաղ, սահմանազատված սահմաններով պետություն։ Հարցս հետևյալն է. Որն է այդ իրական Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Ո՞վ է այդ անվտանգության երաշխավորը։ Այն պայմաններում, երբ որ խաղաղությունը մնում է Ադրբեջանի բարեհաճության հյուսին։ Եվ ռեպլիկի կարգով, պարոն Փաշինյան, ստեղ որ իրավիճակը լարվեց, ու՞ր գնացիք։ Նիկոլ Փաշինյան, համեցեք, պարոն վարչապետ։ Դահլիճում լռություն։ Դահլիճում լռություն։ Երբ որ իրավիճակը լարվեց, գնացի ազգային ժողովի նախագահի սենյակ, աշխատասենյակ։ Երկրորդը։ Լռություն, Տիկին Խամոյան։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն հետ կապված, կարծում եմ, մեր դիրքորոշումը շատ հստակ է։ Մենք սառեցրել ենք մեր մասնակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Եվ ես ասացի, որ մենք կորոշենք, թե երբ ենք դուրս գալիս հավաքական անվտանգության կազմակերպությունից։ Ինչն է անհասկանալի այստեղ։ Չգիտեմ։ Լռություն։ Ապօրինի ուշ չի կարող գիտել։ Լռություն, դալիճում։ Հարգելի գործընկերներ, լռություն։ Ժողովուրդ, ուրեմն տեսեք ինչ է տեղի ունեցել։ Մի վարկյան։ Դուրսը այն իրավիճակի ժամանակ, մի ռոպե լռեք, էլի խնդրում եմ, էլ ինչքան կարելի է գոր գրալ։ Խնդրում եմ, մի վարկյան լռեք։ Լռեք մի վարկյան, պարոն Մինասյան, խնդրում եմ, կարգի հրավիրեք ձեր խմբակցությանը։ Եղբայր, դու ստեղ եկել ես կռիվ անելու, դե մի արա, խնդրում եմ քեզ, էլի, խնդրում եմ մի արա, էլի, ես չեմ լսում լավ ինչ ես ասում, բայց խնդրում եմ ինչ որ անում ես մի արա։ Պարոն վարչապետ, խնդրում եմ զբաղեցեք ձեր տեղը, էլի։ Հա, վարդվեք։ Ահ, զբաղեցեք ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, ես որ ձեզ ասում էի, ձեզ եմ դիմում նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ, ես ձեզ որ ասում էի, մի արեք, նպատակը սադրանքն է, դուք հույզերին տեղիք տվեցիք, դուք ձեզ էլ ա վերաբերվում, դուք կազմակերպեցիք։ Եվ Բագրատ Գալստանյանը դուրսը հայտարարեց, որ մենք ստեղ իրար ծեծում ենք, Փարքաստո նման բան տեղի չի ունեցել, և առաջարկեց և ուղորդեց մարդկանց գրոհել ոստիկաններին։ Դրանից հետո սկսեցին Սիրահարների այգու միջոցով փորձել ներխուժել ոստիկանական պատնեշներից ներս, որից հետո ոստիկանությունը արդարացիորեն կիրառել է լույսաձայնային նռնակներ։ Այդ սաղ կազմակերպվել և նախատեսվել է շատ վաղուց, մարդիկ չեն գալիս հարց ու պատասխանին։ Լավ, ինչ որ է, հիմա կա, ինչ որ կա, կարող է սխալ եմ գնահատական տալի։
փաստը կարող է սխալ եմ տալի գնահատականը, բայց փաստը մնում է փաստ, որ մարդը, ով որ դուրս նա, նաև Իշխան Սաղաթելյանը որպես պատգամավոր, Պուից երկու պատգամավորներ գտնվում են այնտեղ եւ ուղղորդում են նաև Բագրատ Գալստանյանը հայտարարություն արել, որը ԶԼՄ-ներում կա, հուսամ որ տենց չի եղել, չգիտեմ, կարող է սխալ այն գրել ԶԼՄ-ները, համենայն դեպս իմ հղումը դրա վրա էր, ասել է որ ներսում բախումներ է եւ կոչ է արել գալ ստեղ ներս, էտեն է ինչ որ տեղի ունեցել, դուրս զանգեք իշխանին հարցրեք, չգիտեմ, հարգելիս, բա գնացել են, կներեք էլի մի վարկյան էլի, ներողություն եմ խնդրում էլի, ներողություն, ես ոստիկանության գնահատակ, ես ձեզ ասեցի ծառերի վրա բարձրանալով, դրա տեսանյութը կա, մարդիկ անցել են եւ ոստիկանությունը, հարգելիս, ես սուտ եմ ասում, դուք ճիշտ ասեք, բայց ճիշտը միատն, լռեք, ավարտվեց մեր, ես տեսա ձեր տեսանյութը, որ դուք պատմում եք, որ ձեր պատգամավորը տարել եք, երբ որ ձեր պատգամավորը ձեր կողքով անցնում եք, չէ, հետո տեսակ դեմով անցա, նենց որ ինձ սուտի մեջ մի մեղադրեք, գնացեք ձեր տեսանյութը նայեք, լռեք, դուք դրա մասին չեք խոսում, լռեք տիկին, լռեք, ես առաջարկություն ունեմ, լավ, լռեք, հասկալ, ես ծեծել չեմ տալի մարդու, երիկա ֆանտազիաներով զբաղվեք, հանգստացեք, ես երբևիցե որևիցե մեկին ծեծել չեմ տվել ու չեմ տալիս, հանգստացեք, տիկին, ես առաջարկություն ունեմ, մի հատ լռի էլի, ես առաջարկություն ունեմ, որ պատգամավորները հանեն իրանց հարցերը, բոլոր պատգամավորները, եւ մենք նիստը դադարեցնենք, պարոն Օհանյան, պարոն Օհանյան, համաձայն եք, որպիսի, այո, շնորհակալ եմ, ինչա, չեմ լսում, ինչ եք ասում, ինչա, ես չգիտեմ, պարոն Օհանյանն ա ձեր խմբակցության ղեկավարը, ես առաջարկեցի դադարեցնել, չգիտեմ ըտեղից ինչ եք բղավում, դադարեցնում ենք պարոն Օհանյանը, Տիկին Խամոյան, պատասխան չկա, չենք պատասխանում այդ հարցին, գրավոր գրեք, կպատասխանեք, պարոն վարչապետ, հիմա հատուկ արվում ա, որ դուրսը հրարվի, սա զուգահեռ տարվող աշխատանք է, Տիկին Գրիգորյան, վերադարձեք ձեր տեղը, պարոն Օհանյան, դադարեցրեք, ասեք, չէ,